Evramiutyunə qoch arel Rusastanin inch oktagortsel Moskvayi vra anotachu thrchogh sarkheri hartsakumnere vorpes patervak Ukrainayum hakamartutyunə srelu hamar. Evrahanznajogovi khosnak Nabil Amasralin haytararel e vor teghyak chen michadepi maramasnerin. Na nayev kaskatsi tak e drel anotachu thrchogh sarkheri hartsakumneri masin rusakan kogmi hagortagrutyunneri arzhanahavatutyunə. Moskvayi entharkvel e anotachu thrchogh sarkheri hertakan hartsakmanə khagakin motenalu zhamanak sarkheri երկուսը խոցվել են հակաօդային պաշտպանության միջոցներով։ Մեկ անօդաչու թռչող սարք հարվածել է Մոսկվա Սիթի համալիրի շենքերից մեկին, որը վնասվել էր նախորդ հարձակման ժամանակ։ Ռուսաստանի պաշտպանության նախարարության տվյալով հարձակման ժամանակ օգտագործվել է ընդհանուր առմամբ 3 անօդաչու թռչող սարք։ Ռուսաստանի արտգործնախարարության պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան հայտարարել էր, որ Կիևի գործողությունները ահաբեկչական են եւ առկա է միջազգային կազմակերպված հանցավոր խմբի բոլոր նշանները։ Ռուսաստանի նախագահի մամուլի քարտուղար Դմիտրի Պեսկովն էլ լրագրողների հետ զրույցում նշել էր, որ Մոսկվայի վրա անօդաչու սարքերի հարձակումների վտանգն ակնհայտ է, ձեռնարկվում են անվտանգության միջոցներ։ Ուկրաինայի նախագահի գրասենյակի ղեկավարի խորհրդական Միխայլո Պոդոլյակը հայտարարել է, որ Մոսկվան արագընտել անում է լիարժեք պատերազմին, որը շուտով վերջնականապես կանցնի պատերազմի հեղինակի տարածք։ Այն ամենը, ինչ հետագայում տեղի կունենա Ռուսաստանում, օբյեկտիվ պատմական գործընթաց է, ավելի շատ չբացահայտված անօդաչու թռչող սարքեր, ավելի շատ փլուզում, ավելի շատ քաղաքացիական բախումներ, ավելի շատ պատերազմ, նշել է Պոդոլյակը։ Բելարուսի նախագահ Ալեքսանդր Լուկաշենկոն հայտարարել է, որ մտադիր է երկրում գտնվող Վագների մարտիկներին թողել բելարուսական բանակում պայմանագրային ծառայության։ Վագներ վարձկանները օգնում են մեզ եւ փոխանցում իրենց փորձը, նշել է Լուկաշենկոն Բրեստի շրջանի Բելովեշսկի քաղաքի բնակիչների հետ հանդիպման ժամանակ։ Բելարուսի նախագահի խոսքով Վագների որոշ ստորաբաժանումներ անցել են ռուսական կանոնավոր բանակ ծառայության, նաեւ աշխատում են Աֆրիկայում, որոշ մասը կմնա Բելարուսում։ Բելարուսի պաշտպանության նախարարությունից ավելի վաղ հայտարարել էին, որ բելարուսական հատուկ գործողությունների ուժերը Վագների մարտիկների հետ մարտական ուսումնական առաջադրանքներ են կատարել Լեհաստանի սահմանի մոտ։ Այս համատեքստում Լեհաստանի իշխանությունները որոշել են ուժեղացնել Բելարուսի հետ սահմանի հսկողությունը։ Վաշինգտոնը սահմանափակումներ է մցրել Հունգարիայի քաղաքացիների համար։ Այժմ Միացյալ Նահանգներ ճամփորդության թույլտվությունը նրանց համար գործում է 1 տարի եւ կարող է օգտագործվել միայն 1 անգամ։ Հայտարարությունը տարածել է Բուդապեշտում ԱՄՆ դեսպանատունը։ Փաստաթղթում պարզաբանվում է, որ Վաշինգտոնի մտավախությունները պայմանավորված են այն հանգամանքով, որ 2011-ից 2020 թվականներին Հունգարիան քաղաքացիություն է շնորել մոտ 1 միլիոն մարդու առանց համապատասխան անվտանգային ստուգումներ ձեռնարկելու։ Ընդգծվում է, որ վիզայի սահմանափակումները կգործեն այնքան ժամանակ, քանի դեռ Բուդապեշտը չի լուծել արկախնդիրները։ ՅՈՒՆԵՍԿՕ-ն առաջարկել է Վենետիկը ներառել վտանգի տակ գտնվող համաշխարհային ժառանգության իր ցանկում։ ՄԱԿ-ի կրթության, գիտության և մշակույթի գործակալությունը հայտնել է, որ քաղաքին սպառնում է անդառնալի վնասներ մի շարք գործոնների, այդ թվում կլիմայական խնդիրների զանգվածային զբոսաշրջության պատճառով։ Գլոբալ տաքացման պատճառով բարձրանում է ծովի մակարդակը եւ քաղաքը կանգնած է հեղեղումների վտանգի առաջ։ Կառույցում կարծում են, որ Իտալիայի իշխանությունները պետք է ավելին անեն Վենետիկը պաշտպանելու համար։ Հանձնարարականը կներկայացվի ՅՈՒՆԵՍԿՕ-ի համաշխարհային ժառանգության կոմիտեի նիստին, որը տեղի կունենա սեպտեմբերին Էրիադում։ Մերին Էրսիսյան, Լուրեր։